Սրան երկու ազար, սրանք ազար վեց կո, ազար ութ կո, նայաս բորակի պոնիրներ են, որ պոնիրի բորակը բարցրալնում, մոգուր կոտալնում, սեղջումա, ինքը շատ դրության մեջ մտնող գինա, հարմարվումա, այժանացնումա։ Արմուրեմը հաճախ է այցելել Կոմիտասի շուկա և հետաքրքրվել տեղի իրավիճակով։ Ի պատասխան այն խոսակցությունների, ստորի փակվելու է շուկան, մայիս ամսին Կոմիտասի շուկայի սեփականատեր Յուոն Սերվիս ՍՊ ընկերությունը հայտարարություն է տարածել, որ 3-ից 5 ամսով հետաձգվելու է շուկայի վերանորոգման աշխատանքները։ Այսօր Արմուրեմը կրկին այցելել է շուկա, հասկանալու համար ինչ գներ է գործում պանրի և կատնամթերքի շրջանում, ինչպես նաև հետաքրքրվել ենք, թե ինչ են անելու առևտրականները շուկան փակելու դեպքում։ Ես պանիր եմ վաճառում, կատնամթերք, մեկ է լավ է։ 1200-ից սկսած մինչև 2200 լորիները։ Հա, ռոկֆոր ունենք, պանիրներ ունենք տնական, ոչխարի։ Ոչխարի պանիրը մեր մոտ 2000 դրամ է, 1800 էլ ենք տալի, որ լավ են խոսում։ Հա, սիտուում 3390 դրամ։ Նույն ռոկֆորը 4800 մեր մոտ, այնտեղ 6090 դրամ։ Այս ժողովուրդը չեն հասկանում, որ պետք է մեր նմաններից առնեն, այդ լվիկներից էրիք առնեն, որտեղ մարդկանց խապելով թալանում են, թալանում։ Նույն պանիրը կարող ենք այնտեղից էլ առնել, բերեստեղ էլ համեմատել։ 2000-1800 այդ գներն է։ Միտեղ կտեղափոխվենք։ Իսկ արդեն նախատեսած տարածք կա, որտեղ որ տեղափոխվող կա։ Ինչ եք վաճառում այստեղ։ Ստեղ պանիր, կատնամթերք։ Ձեզ մոտ ինչ գները։ Գները նորմալ է, մեր մոտ թանկ չի գները։ Շատ ուրախ ենք, որ մեր շուկան աշխատեց։ Մենակ մենք չեք, յուղացիներն էլ մեր հետ միասին, մենակ մեզնով չի։ Ամեկ մեկս մի յոթ ութը յուղացու օգնում ենք, իրանց ապրանքը վերցնում ենք, մենք մեզ ենք ուրախանում իրանք իրանց համար, այտենց։ Առևտուր լինում ա։ Ոչինչ, ոչինչ, օր կա շատ քիչ, օր էլ կա շատ լավ, դե օրնա ենք տանում, մենք մեզանով ասում փարք, չենք դժգոհ։ Եկե, ինձ փագեր չեն գալիս։ Ես դիզեի փագին են արդեն, չեի ներկայացել։ Հետո իմացա, որ բաց է դեր։ Որտեղ կանգարին հարմար է, մոտիկա գալիս են քանաքերից, այստեղ հարմար վաճարք են կատարում են, գնում են։ 15 տարի է։ Դեռ ավելին։ Հլա, դեռ ավելին։ Շնորհակալություն։ Առևտուրը նենց է, որ մի օր լինում է, մի օր չի լինում, տենց է։ Ձեր գործընկերուհին ասաց, որ խոսակցությունները այդ փակվելու հետ կապված խոսակցություններով հաճախորդները ավելի քչացել են, ձեզ մոտ էլ է այդ։ Այո, հենց նոր լսեցիք, ասեց փակվում է, չենք եկել, այս մի ամիսը արդեն չեր եկել, նոր եկել առաջ անգամ, այդ լսելուց հետո։ 5 ամսով երկարացրել են, ավելի ճիշտ 5 ամիս հետո կասեն, կերկարացնեն նորից, թե արդեն այդ ժամկետում վերջ պետք է դուրս գանք, բայց հավանական է ծմերը կմնանք, մեր կարծիքն է, բայց իրանք մինչև նոյեմբերի 1-ն են տվել, հոկտեմբերի վերջ։ Իսկ եթե ամեն դեպքում ասեմ, որ պետք է դուրս գաք, այստեղից ի՞նչ եք պատրաստվում անել հետո։ Ինչ կարանք, որ ինձ ջանենք, պետք է դուրս գանք, ուրիշ ի՞նչ պետք է անենք, ինքեւ չէ։ Այդ է, մեր երկիրը այդ է, ուրիշ բան չունենք, ոչ մի տարբերակ չունենք, ոչ մի ձևի, ասում են դուք տարածման եկեք, մենք որտե՞ղ մանկանք տարածք։ Չէ, չունեն։ Չունեն ոչինչ առաջարկելու, դե շուկայի արանքը մի հատ փոքր տեղ սարքել են, վերջին մի քանի հոգին երևի այնտեղ կտեղավորվենք էլ։ Ցավում եմ, եթե պետք փակվի, պետք չի, մենք մշտական հաճախորդ ենք, հերոին չի գնանք, սիտի չեմ մտնի երբեք, նույնիսկ մուտքն եմ մոռացել։ Միշտ էստեղից եք։ Այո, ճիշտ է, բանջարեղենը թանգ է այս տարի ընդհանուր, բայց պանիրը, կատնամթերքը իրաբաժնում մենք հաճախ օգտվում ենք։ Որքան տարի ճանաչում օրքրից։ Տարին չեմ կարող ասել, դեռ ինքը աշխատում էր Բաքուում դուրսը։ Ես միշտ իրանից եմ օգտվել։ Երկու տարի եմ աշխատել։ Ինքեւք։ Հա, ինքը մշտական սեղ լավ է, էլի, սեղ լավ է, փակելը
Իբր մի լավ օրի չենք մի ելնգնեն դռնե դուր տեսնենք որտեղ ազեղջկները տեղից արդեն առանցենել թոշակառուն թանկ բաժիններ չի կարող գնա։ Չել հարցնում։ Ես սխտորը մի գլուխը ասում եմ 200 դրամ։ Մի հատ հացի գին։ Թողեցեք այս կոմ ջղանացա։ Միջև այդ ոչինչ, այսքան էս խոսակցությունից հետո շատ քչացել առևտուրը։ Շատ մարդիկ զանգում են, ասում են շուկան բաց է։ Դեռ ոնց որ մտածում են, որ փակ է, էլի։ Հա, այտենց։ Հիմնական հաճախորդներ չէ։ Դե հա, հիմնական հաճախորդները, հաճախորդել չգա, ոչ մի բան չլինի։ Համեքս մեր հաճախորդն է, հենց դրա համար է, էլի, որ այս տարածքից չենք ուզում որ գնանք, որովհետև հաճախորդով ենք մենք, էլ անծանոթ մարդ այստեղ չի մտնում։ Ամեն մարդ նստում է սպասում իր հաճախորդը գա, որ վաճառի։ Ինչ չենք ուզի փակվի, շուկան գյուղացուն է, շուկա պտի լինի, ոնց փակվի, ոնց, որ խղճի հետ փակեն ես ընտի շուկան, փակեն ասենք ինչ սարքեն, լիքը բարձր խաղի բան շուկաներ կա, խանութները կան, ամենիկ մոլերը կան, ինչի համար փակեն, թող են գյուղացու համար, փակեն ինչ։ Իսկ եթե փակեն, արդեն հստակ տարածք կա, որ որոշել եք այդտեղ տեղափոխվեք։ Տարածք այտենց տարածք չկա, որ իսի սնում դա կարամ, ես իսի դնեմ հա սառնարանի մեջ կաշխատի, բայց հետո ոչ պահես կա, ոչ չտնելու ինչ-որ մի տեղ, մենք էլ ոչ ենք կարա քյավառից օրը երկու գելուղ բերեմ, ըստ էլ ծախեմ, հետ գնամ։ Էսենց շատով բերում ենք, պահեսները ունենք, լավ, հոպ, ընտիր, պահում ենք, հետո քիչ-քիչ աշխատենք։ Մեզ որտեղ են աշխատենք, փառք Աստծո, յոլա կգնանք, այնպես չէ, որ չենք կարողանում։ Պարզապես այս ընթացքում մի քիչ քչացավ առևտուրը, թե չէ մեր հաճախորդը վատ չենք, չենք դժգոհում։ Ձեզ խոսակցությունների հետ է փակվելու։ Հա, հա, ուղղակի մի քանի անգամ երկարացրին, ասեցինք փակենք, այտենց, հա, դրա հետ է կապված, ես մի քիչ քիչ են էլ, դե մի քիչ էլ շոկ է, մարդիկ քաղաքից դուրս են գնացել, այդ մենք չենք հանգստանում, մարդիկ հանգստանում։ Մեզ պարտադրում են, որ սառնարաններ, բժշկի թուղթ, ամեն ինչով ապահովում ենք ժողովրդի անվտանգությունը, իսկ մի քանի մետր ներքև հանոթի կողքը կատնամթերքը վերում են դնում այդ փոշու մեջ, այդ կեղտի մեջ առանց ստուգելու ու դնում վաճառում են։ Մենք խնդրում ենք ընդհանրապես, որ այդ դրան էլ ուշադրություն դարձնեն, մի օրվա մեջ բերում 100 կիլո պանիրը ներքևը ծախում այդ անվտանգավոր, որ չգիտենք ինչ է։ Իսկ ըստեղ, որ մաք ու ուրակուրատնի սառնարանները միացրած, փաթեթավորած, որ անգամ համ չկպնի այդ բաներին, ուզում ենք, որ նենց լինի, որ այդ դրան հարցնել լուծվի, էլի, այդ դրսի սնունդը վաճառելը թո վերացնեն։ Ճիշտ է։ Ու հետամուտ լինեն, էլի, մի օր չգան, ասենք գնացեք, հաջորդ օրը նորից գան, փողը վերցնեն ու թողեն։